Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատը նախ հյուրընկալեց Նարեկացի արվեստի միության նովա ժողովրդական գործիքների համույթին, որի կատարումները 1 ժամ եւ ավելի մշակույթի պալատի հարկի տակ ապահովեցին բարձր դրամատրություն։ Մշակութային կանգառ նախագիծը չի վրիպել նաև Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի աչքից։ Նարեկացի արվեստի միության նովա ժողովրդական գործիքների համույթը արժանացավ քաղաքապետի շնորհակալագրին։ Ստեփանավան քաղաքայցելության եւ արվեստասեր հասարակությանը գեղեցիկ տոն նվիրելու կապակցությամբ շնորհակալագրի արժանացավ նաև Նարեկացի արվեստի միության նովա ժողովրդական նվագարանների անսամբլի գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Թարահար Հովիկ Սահակյանը։ Անսամբլի համերգային ծրագիրը Ստեփանավանում բարձր մակարդակով կազմակերպելու եւ անցկացնելու համար արվեստի այս ճյուղի զարգացում ու տարածումը վստահված է նաև ձեզ, եւ պետք է հպարտությամբ խոստովանենք, որ անգնահատելի է ձեր եւ ձեր ղեկավարած կառույցի դերը այս գործում։ Գնահատանքի արժանի նաեւ, որ ստեղծված արժեքները տարածում եք, հասցնելով այս դեպքում մեր քաղաք, որը եւս այս իմաստով հալուստ պատմություն ունի, ասված է քաղաքապետի շնորհակալական խոսքում։ Կարող եմ համոզված ասել, որ մեր դահլիճում այսօր տիրում է ջեր միջավայր, իշնորհիվ այս հրաշալի երեխաների եւ հրաշալի ղեկավարի։ Եկեք մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնենք այս երեխաներին։ Ստեփանավանցիներ, շատ շնորհակալ եմ ձեր ներդրումից։ Ուզում եմ մի խորին երախտագիտություն այն կողմից եւ մեր անֆանտի կողմից հայտնել մշակույթի տնօրեն Անուշ Ղարակեշյանին, Մարինե Սահակյանին երաշտական դպրոցի տնօրեն եւ ձեր քաղաքապետից, որ այսպեսի ջերմ հասարակություն է ղեկավարում։ Շատ շնորհակալ եմ ձեր համար։ Ստեփանավանի մշակույթի պալատը Անուշ Ղարակեշիշյանի ղեկավարությամբ նույն նախագծի շրջանակներում հյուրընկալեց նաև Բարեկամություն Հայաստանի Պարարվեստի Պետական Համույթին, որի գեղարվեստական ղեկավարը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Նորայր Մեհրաբյանն է, տնօրենը Տիգրան Մխոյանը։ Բարեկամություն համույթի այցը ևս սպասված էր ստեփանավանցիների համար բարձր տրամադրությունն ու հայկական և արտասահմանյան պարերը իսկական նվեր էին արվեստի այս ճյուղի երկրպագուների համար։
Բարեկամությունը եւս արժանացավ քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի ուշադրությանը։ Բարեկամությունը անսամբլը Հայաստանի այցեքարտերից ու արժեքներից մեկն է, որը մշտապես ամենանշանակալի բեմերում բարձր է պահել մեր երկրի պատիվը, աշխարհին ներկայացրել հայկական եւ արտասահմանյան պարարվեստը իր ողջ գունապնակով։ Ինձ համար եւ համոզված եմ, որ Ստեփան Ավանի հանդիսատեսի համար մեծ պատիվ է հյուրընկալել ձեզ մեր քաղաքում։ Շնորհակալ ենք ձեզ այս նշանակալի եւ գեղեցիկ նախաձեռնության համար, ասված է քաղաքապետի շնորհակալ Կալագնում։ Ղարաքեշյանը նաև շնորհավորել է անսամբլի գործունեության 30-ամյակի կապակցությամբ, մաղթել հաջողություններ, ազգանվեր գործի նույնքան արդյունավետ շարունակություն։ Բարեկամությունը անակնկալ նվերի արժանացավ նաև Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանի կողմից։ Նշենք, որ մշակութային կանգառի շրջանակներում Ստեփան Ավանում սպասվում են այլ անակնկալներ եւս։ Ինչ խոսք այս գեղեցիկ ծաղկաբույլի մեջ ամենավառը եւ ամենա Հիանալի անկրկներին բարեկամություն խմբի այս գեղեցիկ երիտասարդին։ Խորին զգացված եմ և ես, և իմ երիտասարդ կատարողները։